Ինֆորմացիայի ազատության կենտրոնը ներկայացնում է։ Ես տեղյակ եմ։ Ես գիտեմ։ Ես տեղյակ եմ։ Դու տեղյակ ես։ Ես տեղյակ եմ։ Դու տեղյակ ես հաղորդաշարը։ Յուրաքանչյուր ոք իրավունք ունի այնպիսի կենսամակարդակի, սնունդ, հագուստ, բնակարան, բժշկական խնամք և սոցիալական անհրաժեշտ սպասարկում, որն անհրաժեշտ է իր խնամքի և իր ընտանիքի առողջությունն ու բարեկեցությունը պահպանելու համար։ Մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիր, հոդված 25։ Իրազեկությունը ձեր իրավունքների պաշտպանության առաջին քայլն է։ Հնարավոր չէ օգտվել ձեր իրավունքներից, իսկ խախտվելու դեպքում վերականգնել դրանք, եթե չունեք բավարար տեղեկատվություն։ Ինֆորմացիայի ազատության կենտրոն հասարակական կազմակերպության «Դու տեղյակ ես» հեռուստահաղորդաշարի այսօրվա թողարկումը սպառողի ձեր իրավունքների մասին է։ Այն ձեզ ցույց կտա, թե ինչպես կարող եք պաշտպանել ձեր իրավունքները, եթե օրինակ գնել եք անորակ հագուստ կամ անորակ սնունդ, ինչպես պետք է վերադարձնեք կամ փոխեք այն, եթե խանութում մերժում են ձեզ, ապա ինչպես բողոքարկել եւ ուր դիմել։ Այս բոլոր հարցերի պատասխանները ձեզ կտա «Դու տեղյակ ես» հեռուստահաղորդաշարը։ Պետությունը պաշտպանում է սպառողների շահերը, իրականացնում օրենքով նախատեսված միջոցառումներ, ապրանքների, ծառայությունների և աշխատանքների որակի վերահսկողության ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրություն, հոդված 31.1։ Սպառողի իրավունքները վերաբերում են մեզ բոլորիս։ Ամեն օր ամեն պահի ինչ-որ բան են գնում սուպերմարկետներից, շուկաներից, մեր բակի կրպակից կամ փողոցից։ Իսկ որքան հաճախ ենք ուշադրություն դարձնում, թե ինչ են գնում եւ որտեղից, ինչքանով է գնված մթերքն օգտակար կամ վնասակար մեր առողջությանը, օգտագործման ժամկետի մեջ է թե ոչ, վնասակար հավելումներ պարունակում է եւ այլն։ Իսկ եթե անորակ կամ փչացած սնունդ են գնել, ինչ կարող ենք անել։ Այս ամենի մասին բավարար տեղեկատվություն ունենալով նախ կպահպանենք մեր առողջությունը, ինչպես նաեւ կխուսափենք անբարեխիղճ արտադրողների եւ վաճառողների կողմից խաբված լինելուց։ Սննդամթերք գնելիս ուշադրություն դարձնում եք, պիտակին, պիտանության ժամկետը հաշվի առնում եք։ Դժբախտաբար քաղաքում չեմ ապրում, բայց մեզ մոտ որ լինում է, հաճախ շրջաններում ավելի հին է լինում, նայում ենք, բայց հաճախ հին են լինում։ Միշտ չէ, բայց երբ որ հիշում եմ, տորթ եմ գնել եւ փչացած է, ճիշտ ասած ուզում էի տանեի հետ տայ ու տենց էլ չտարա։ Սպառողն իրավունք ունի պահանջել արտադրողի, նրա աշխատանքային ռեժիմի և իրացվող ապրանքների վերաբերյալ անհրաժեշտ և ստույգ տեղեկատվություն, որն արտադրողը պարտավոր է տրամադրել հայերեն լեզվով։ Սպառողների իրավունքների պաշտպանության մասին օրենք, հոդված 9.1։ Սպառողների շահերը պաշտպանող օրենսդրական հիմքը 2001 թվականի հունիսի 26-ին ընդունված Սպառողների իրավունքների պաշտպանության մասին օրենքն է։ Այն հնարավորություն է տալիս պահանջել և ստանալ անհրաժեշտ ապրանքի վերաբերյալ մանրամասն տեղեկություններ։ Ցանկացած սննդամթերքի, հագուստի և այլ սպառողական ապրանքների վերաբերյալ անհրաժեշտ տեղեկություններ տնօրինող առաջին աղբյուրն արտադրողն է, որն էլ և պարտավոր է տեղեկություններ տրամադրել իր և արտադրանքի վերաբերյալ։ Օրինակ ֆիրմայի անվանումը և գտնվելու վայրը, ապրանքի արտադրության ամսաթիվը, պահպանման պայմանները և պիտանիության ժամկետը, գինը և ձեռքբերման պայմանները, անվտանգ և արդյունավետ օգտագործման կանոնները և այլն։ Սպառողներին տեղեկացնելու համար օգտագործվում են ապրանքի պիտակները։ Սննդամթերքի պիտակը պետք է պարունակի տեղեկություններ դրա բաղադրության, կշռի, ծավալի, կալորիականության մասին, նշված լինի, թե այդ սննդամթերքի մեջ առողջության համար վտանգավոր ինչ նյութեր կան եւ այն հիվանդությունները, որոնց դեպքում այդ մթերքի օգտագործումը հակացուցված է։ Տեղական արտադրողներն իրենց արտադրանքի փաթեթավորման որևէ հատվածում պարտադիր պետք է նշեն սպառողին անհրաժեշտ տեղեկությունները հայերենով։ Հայաստանի Հանրապետության կառավարության 2006 թվականի ապրիլի 20-ի որոշման համաձայն 2007 թվականի հուլիսի 1-ից հանրապետություն ներկրվող ցանկացած սննդամթերք ենթակա է պարտադիր մակնշման։ Այսինքն ապրանքի փաթեթավորման որևէ հատվածում պետք է լինի ապրանքի եւ արտադրողի մասին տեղեկություններ պարունակող պիտակ։ Ներկրողը ապրանքի վրա պարտավոր է փակցնել տեղեկություն հայերեն թարգմանությամբ։ Դրանք նաև պետք է լինեն ընթեռնելի, ամբողջական ու հավաստի։ Սակայն խանութներում շատ հաճախ կարելի է գտնել առանց հայերեն տեղեկատվության ապրանքներ։ Իսկ շատերի վրայի տեղեկատվությունն այնքան մանր է գրված, որ առանց ակնոցի հատկապես տարեց մարդիկ չեն կարող կարդալ։ Որպեսզի սննդամթերքը լինի թարմ եւ օգտակար, արտադրողը պարտավոր է այն խանութներ հասցնել ժամանակին, որտեղ եւ պետք է ապահովեն յուրաքանչյուր մթերքի պահման համար անհրաժեշտ պայմաններ։ Յուրաքանչյուր օր վաճառքից առաջ պետք է ստուգվեն պիտանիության ժամկետը եւ ապրանքի որակն ըստ արտաքին հատկանիշների, ու միայն դրանից հետո առաջարկեն գնորդին։
Այսինքն կա համագործակցություն, բայց գտնում ենք առանց լայնածավալ իրազեկման հանրային կրթության մենք սպառողների իրավունքների պաշտպանության հարցում լուրջ հաջողությունների չենք կարող հասնենք։ Դա պիտի անհանգստացնի ամեն մի սպառողին։ Բնականաբար ունենք իրավական դաշտ, ունենք տեսչություն, որը գործում է, բայց ունենք մի իրավիճակ, երբ որ ասեցի կրճատված են ստուգումները, իրազեկությունը բավականին քիչ է եւ դրա արդյունքում ունենք բազմաթիվ խախտումներ։ Այսօր դեռ կարող ենք տեսնենք ժամկետանց սննդամթերք, այսօր փողոցում կարող ենք տեսնենք հակահիգիենիկ պայմաններում վաճառվող ապրանք, այսօր անգամ խանութում կարող ենք տեսնենք, որ ապրանքը, որը ունի հատուկ պահպանման ջերմաստիճան, իրեն վրա գրված է ամեն մի ապրանքի վրա, այն պահպանվում է ավելի բարձր ջերմաստիճանի կամ անգամ մեկ-մեկ հնարավոր է եւ ցածր, որի արդյունքում նա կորցնում է իր ուրեմն որակական հատկանիշները, իսկ որոշ դեպքերում անգամ անվտանգության հատկանիշներ եւ կարող է պատահել ուղղակի վտանգավոր լինել մարդու կյանքի առողջության համար։ Հայաստանի Հանրապետությունում սննդի անվտանգության վերահսկումը վերապահված է Գյուղատնտեսության նախարարության, Սննդի անվտանգության եւ անասնաբուժության պետական տեսչությանը։ Տեսչությունը ստուգումներ կարող է անել խանութներում միայն կոնկրետ խախտման վերաբերյալ սպառողի ահազանգի հիման վրա։ Այսինքն, եթե դուք գնել եք բնական հյութ կամ կաթ եւ տանը բացելուց հետո պարզել եք, որ թթված է, նախ փորձեք այն վերադարձնել կամ փոխել խանութում, որտեղից գնել եք։ Մերժվելու դեպքում կարող եք դիմել Գյուղնախարարության, Սննդի անվտանգության եւ անասնաբուժության պետական տեսչություն։ Երբ որ վաճառվում է պիտանության ժամկետն անցած սննդամթերք առանց համապատասխանության սերտիֆիկատի կամ անվտանգությունը հավաստող փաստաթղթերի սննդամթերք, նա կարող է դիմել տվյալ տնտեսվարող սուբյեկտի ղեկավարին, պահանջելով հետ վերադարձնել իր կողմից վերցրած սննդամթերքը։ Եթե սպառողը ստացավ համապատասխան մերժում, նա պետք է դիմի Հայաստանի Հանրապետության Գյուղատնտեսության նախարարության, Սննդամթերքի անվտանգության եւ անասնաբուժական պետական տեսչությունում գործող թեժգծի հեռախոսահամարով բազմիցս ասվել է եւս մեկ անգամ կրկնեմ 45-74-21 քաղաքային հեռախոսահամարն է։ Այս հեռախոսահամարով սպառողները կարող են ներկայացնել իրենց թե դիմում բողոքները կապված սննդամթերքի հետ, թե առաջարկությունները, ստանալ համապատասխան խորհրդատվություն վերաբերյալ կոնկրետ որոշակի տեսակի սննդամթերքին կամ ինչ-որ օրենսդրական ակտի պահանջի կամ այլ նորմատիվ բազաների վերաբերյալ։ Եթե դիմեք Սննդի անվտանգության եւ անասնաբուժության պետական տեսչություն, նրանք հնարավորություն կունենան ստուգումներ անցկացնել տվյալ խանութում եւ անհրաժեշտության դեպքում բռնագրավել ու ոչնչացնել վտանգավոր կամ փչացած մթերքը եւ կասեցնել դրա հետագա իրացումը։ Օրինակ, մի քանի ամիս առաջ մի կին էր զանգահարել տեսչության թեժգից եւ հայտնել, որ թունավորվել է խանութներից մեկում գնած թթվասերից։ Տեսչությունն անմիջապես ուսումնասիրություն է անցկացրել այդ խանութում, բռնագրավել այդ թթվասերը եւ քննությամբ պարզվել է, որ այն վտանգավոր է օգտագործման համար։ Արդյունքում կասեցվել է տվյալ թթվասերի հետագա իրացումը, իսկ տնտեսվարող սուբյեկտը ենթարկվել է վարչական պատասխանատվության։ Ուստի Սննդի անվտանգության եւ անասնաբուժության պետական տեսչություն դիմելով եւ կվերականգնեք սպառողի ձեր իրավունքները եւ կպաշտպանեք մյուս սպառողներին անորակ եւ առողջության համար վտանգավոր սննդամթերքի հետագա ձեռքբերումից։ Ստուգման ժամանակ ստուգվում են պիտանության ժամկետների անցած սննդամթերքի առկայությունը, համապատասխանության սերտիֆիկատի ուղեկցությունը սննդամթերքի հետ, նորմատիվ նորմաներին, տեխնիկական կանոնակարգերի նորմաներին համապատասխանությունը թե ոչ, ապրանքային հարևանության կանոնները, այսինքն բարենային եւ ոչ բարենային ապրանքների միևնույն դարակաշարում, ասենք, գտնվել է, դա նաեւ խախտում է։ Անասնաբուժական բնագավառում, անասնաբուժասանիտարական փորձականության ենթարկվածությունը կենտրոնական ծագման մթերքի եւ հումքի, ինչպես նաեւ անասնաբուժական ուղեկցող փաստաթղթերի այսօրվա խանութներում առողջի ցանցում ընդունում են եւ վաճառում են սննդամթերք առանց հայերեն մակնշման կամ մակնշումով, բայց թերի։ Չկա արտադրության տարեթիվ, չկա այդ արտադրող կազմակերպության անվանումը, չկա վերջնաժամկետը, պիտանության ժամկետը, չկա պահպանման պայմանները, որը որ արագ փչացող սննդամթերքի պարագայում պարտադիր պայման պետք է զետեղված լինի տարայի վրա։ Նման խախտումների դեպքում իհարկե օրենսդրությունը թույլ է տալիս ոչ միայն տուգանել տնտեսվարող սուբյեկտներին, այլ նաև ժամանակավոր կասեցնել իրենց գործունեությունը, արգելել մինչև նշված խախտումների վերացումը։
Լավ կլինի, որ մենք էլ մեր հերթին խանութում ապրանք գնելիս կարդանք դրա պիտակը եւ ստուգենք, թե արդյոք տվյալ մթերքն անհրաժեշտ որակի ստուգումն անցել է, թե ոչ։ Թունավոր հավելումներ պարունակում է, պիտանիության ժամկետի մեջ է։ Ուշադիր եղեք, արտասահմանյան արտադրության շատ ապրանքների հայերեն պիտակները փակցվում են դրանց պիտանիության ժամկետի վրա։ Դա կարող է նշանակել, որ ապրանքն արդեն ժամկետ անց է, կամ պիտանիության ժամկետը մոտ է ավարտին։ Խորհուրդ կտանք չգնել նման ապրանքը։ Կատնամթերք մենք գնում ենք գրեթե ամեն օր։ Կատնաշորը, կաթը, թթվասերը, մածունը այն մթերքներն են, որոնք գնելիս պետք է առավել ուշադիր լինենք պիտանիության ժամկետին, քանի որ դրանք շատ շուտ են հնանում։ Կատնամթերքի վրա պետք է հայերենով նշված լինեն տեղեկություններ դրա բաղադրության, քաշի, կալորիականության, պիտանիության ժամկետի, պահպանման պայմանների, ինչպես նաև խմբաքանակի համարը եւ արտադրողի անվանումը։ Ուշադրություն, սուպերմարկետներում կատնամթերք գնելիս միշտ ապեք վերցնել հենց առջևում դրվածը։ Վաճառողները խորամանկության են գնում եւ թարմ կատնամթերքը դնում են ետևում։ Միրգը եւ բանջարեղենը որպես կանոն պիտակ չեն ունենում։ Դրանք գնելիս առաջնորդվում ենք արտաքին տեսքով։ Սակայն սուպերմարկետներում մրգի եւ բանջարեղենի փաթեթավորման ժամանակ պարտավոր են փակցնել պիտակ, որի վրա նշվում են փաթեթավորման օրը, ապրանքի կշիռը եւ գինը։ Նշենք, որ այդ պիտակների վրայի տեղեկատվությունը եւս պետք է լինի հայերենով։ Միսը եւ ձուն մատնշվում են միայն այն դեպքում, երբ որ փաթեթավորված են։ Իսկ ձվի վրա անկախ փաթեթավորված լինելուց նշվում է արտադրողի անունը եւ պիտանության ժամկետը։ Հացը նույնպես մատնշվում է, եթե փաթեթավորված է։ Այս դեպքում պետք է նշված լինեն բոլոր բաղադրիչները, արտադրության եւ պիտանիության ժամկետները, պահման պայմանները եւ սննդային արժեքը։ Առևտրի եւ ծառայությունների մասին օրենքի համաձայն 2008 թվականի հոկտեմբերի 1-ից խանութներում վաճառվող փաթեթավորված եւ ոչ փաթեթավորված հացի պիտակի վրա պարտադիր պետք է նշվի նաեւ դրա քաշը եւ շեղումների թույլատրելի չափը։ Սա օրենքի պահանջն է, իսկ իրականում այսօր շատ խանութներում վաճառվում է անհայտ ծագման հաց, որի բաղադրության, քաշի եւ արտադրողի մասին մենք կարող ենք միայն ենթադրություններ անել։ Շատ է պատահում, երբ որ խանութից հաց ենք գնում, որակը ոչ բավարար է լինում։ Իսկ փաթեթավորված լավաշների վրա ոչ ամսաթիվ կա, ոչ արտադրված օրը կա, լինում է բերում ենք տուն, բացում ենք այդ փաթեթը եւ պարզվում է, որ հացը հին է, թարմ չի, մեջը պատահել է, որ դաժե բորբոս է եղել, որը հետ ենք վերադարձրել խանութ, վաճառողը ասել է, որ հարց չկա, պետք է, եթե նման հարցեր է լինում, պետք է վերադարձնեք։ Հիշեցնենք, որ այս օրենքը խախտող արտադրողների եւ վաճառողների համար սահմանված է տուգանք, նվազագույն աշխատավարձի 10-պատիկից 20-պատիկի չափով։ Տուգանքը սահմանված է, բայց սա էլ չի խանգարում, որ մեզ խանութում վաճառեն փաթեթավորված հին հաց, որի վրա անգամ նշված չէ, թե երբ է թխվել, ինչ քաշ ունի կամ ինչ արժե։ Արդյունքում մենք շատ հաճախ հայտնվում ենք տուժած սպառողի կարգավիճակում։ Բացի այն, որ վաճառվող սննդամթերքը կարող է լինել ժամկետանց, շատ հաճախ այն կարող է պարունակել նաև քիմիական եւ սննդային հավելումներ։ Փաթեթավորված որոշ մթերքներում արտաքին տեսքը պահպանելու, գունավորելու եւ պիտանիության ժամկետը երկարացնելու համար օգտագործվում են սննդային հավելումներ։ Օրինակ, որոշ արտադրողների կողմից ապխտած մսի, երշիկեղենի եւ այլ պատրաստի մսամթերքի մեջ ախորժալի կարմիր գույնը պահպանելու համար օգտագործվող նատրիումի բորակ հավելումը կարող է քաղցկեղի պատճառ դառնալ։ Մթերք գնելիս ուշադրություն դարձրեք նաև սննդային հավելումներին։ Դրանք նշվում են ապրանքի պիտակի վրա։ Եթե այն պարունակում է սննդային հավելումներ, ոչ մի դեպքում մի գնեք այն։ Հիշեք, որքան շատ են սննդային հավելումներն, այնքան այդ սննդամթերքը կարող է վնասակար լինել մեր եւ մեր հարազատների առողջությանը, հատկապես երեխաների համար։ Միշտ ապեք գնել երեխայի պահանջած գունավոր եւ գեղեցիկ փաթեթավորմամբ քաղցրավենիքը, հյութը եւ ծամոնը։ Նախ կարդացեք պիտակը, ստուգեք սննդային հավելումների պարունակությունը, քանակը եւ հետո նոր ընտրություն կատարեք։ Եղեք տեղյակ եւ ձեր երեխաները առողջ կլինեն։ Դու տեղեկություն ստանալու իրավունք ունես։ Անվտանգ, թարմ եւ օգտակար սննդից կախված է մեր առողջությունը, իսկ մեր արտաքին տեսքն ու հարմարավետությունը ապահովում է որակյալ հագուստը։ Այսօր հագուստի շուկայում ընտրությունը բազմազան է։ Միջազգային ճանաչում ունեցող ֆիրմայի խանութներում վաճառվող թանկարժեք իրերից սկսած, մինչև տոնավաճառներում, փոքր խանութներում եւ փողոցներում վաճառվող էժան եւ ցածրորակ ապրանքները։ Ֆիրմայի հայտնի լինելը իհարկե հուսալիության ու անվտանգության երաշխիք կարող է լինել։
Սակայն հագուստի մասնագիտացված խանութներից օգտվելը ոչ բոլորին է հասանելի։ Սպառողների մեծ մասը ստիպված են բավարարվել տոնավաճառներում, առևտրի կրպակներում եւ փողոցներում